Full House վայրէջք գեղարվեստական ֆիլմն արդեն մեծ էկրաններին է։ Տարիներ անց սիրված սիթքոմը Full House-ը վերադարձել է ֆիլմի ձևաչափով։ Վերջին նկարահանումներից անցել է գրեթե 7 տարի, սակայն սիրված հերոսները վերադառնում են լրիվ նոր պատմությամբ, խոստանալով անսահման ծիծաղ ու անսպասելի շրջադարձեր։ Դերասան, պրոդյուսեր Արմեն Պետրոսյանը պատմում է՝ ֆիլմ ստեղծելը փոքր-ինչ դժվար էր, քանի որ այն պետք է չկրկներ սիթքոմի բովանդակությունը։ Նրա խոսքով՝ սա հայաստանյան սիթքոմի պատմության մեջ առաջինն է, որ որպես ֆիլմ է բարձրանում էկրան։ Բոլորի համար ինքը եղել է սպասված եւ բոլորը շատ մեծ հաճույքով են եւ մեծ եռանդով են աշխատել ֆիլմի շուրջ։ Ֆիլմում արդեն սիրված կերպարներն են Մարջան Ավետիսյանը, Գրիգոր Դանելյանը, Միհրան Ծառուկյանը, Արփի Գաբրիելյանը, Անի Երենյանը, Գոռ Հակոբյանը, նաև Մոսո Կարապետյանը, Գարիկ Սեփխանյանը և Աղաս Մանուկյանը։ Տարբերությունն այն է, որ ֆիլմում տարիներն արդեն փոխել են կերպարների կյանքը, ոմանց դարձնելով ավելի խոհեմ, մյուսներին էլ մղելով անսպասելի արարքների։ Ռեժիսորը Կարեն Ամյանն է, որը 7 տարի շարունակ հեռուստաեթերում ցուցադրված սիթքոմն է նկարահանել։ Սցենարի համահեղինակները Գրիգոր Դանելյանն ու Գարիկ Սեփխանյանն են։ Գրիգոր Դանելյանն ասում է՝ ժամանակն էր, սպասում էին Full House-ի վերադարձին։ Այս հարցը Full House-ը երբ ա լինելու, կարծում եմ բոլորը կփաստեն, որ ոնց էս ինչ կա չկա հարցերից ավելի շատ գերակշռող մաս ա կազմել մեր կյանքում Full House-ը երբ ա լինելու հարցը։ Երբ որ դու հանդիպում ես մարդուն, նույնիսկ բարև չի տալիս, առաջինը հարցնում է դա։ Կլինենք թե չէ, բայց Full House-ը լինի թե չէ։ Ֆիլմում իրականացել է Մարջան Ավետիսյանի կերպարի երազանքը, չափազանց հուզական Թամարան բազմազավակ մայր է։ Դերասանուհու խոսքով՝ այս նախագիծն իրենց կյանքից չի հեռանում։ Այս ամենը մի տեսակ չի անհետանում մեր կյանքից, որովհետև չափազանց երկար ժամանակ ենք մենք ապրել այդ կերպարների հետ, ու կարծում եմ շատ դիսոնանս չի լինելու, այսինքն մենք շատ դուրս չենք թռել այդ կերպարների միջից, դեռ այնտեղ ենք, իրենց հետ ենք, իրենք էլ մեզ հետ։ Նախագիծը ճակատագրական դարձավ Արփի Գաբրիելյանի և Միհրան Ծառուկյանի համար, որոնք համատեղ աշխատանքի ընթացքում սիրահարվեցին ու ընտանիք դարձան։ 14 թվականից սկսած ու հասկացա, որ այս 12 տարիների ընթացքում մեզանից յուրաքանչյուրը իր մեջ սենց փայփայել է այս օրը, բայց համարձակություն չի ունեցել արտահայտվելու, չէ՞, կա, չէ՞, այդպիսի բան։ Մոսո Կարապետյանի խոսքով՝ իր մարմնավորած կերպարը՝ Հրաչը, լրջացել, մեծացել ու բարիացել է։ Ֆիլմի նկարահանումներին չի կարողացել մասնակցել սիթքոմում Զառային մարմնավորող Քրիստինա Եղոյանը՝ արտերկրում գտնվելու պատճառով։ Սեր, հոգատարություն, համախմբվածություն և ընկերություն՝ սա է Full House վայրէջքի գլխավոր ուղերձը։ Ֆիլմը միջազգային ցուցադրություն կունենա Եվրոպայում, ԱՄՆ-ում, Ռուսաստանում և Կանադայում։ Քնարիկ Պետրոսյան, Վարամ Ավոյան, Ժամը լրատվական։